ապրիլի 11, ժամը 17-ին Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը հրավիրում է համազգային հանրահավաքի։ Կասեք նպատակը ո՞րն է, ինչ եք ներկայացնելու, ինչ մեսիջներ եք տալու ժողովրդին։ Նպատակը միասնություն ցույց տալն է եւ հարթակ ստեղծելը, որպեսզի մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները կարողանան ինքնադրսևորվել եւ ցույց տալ բոլորին, որ մենք միասնական ենք, մեր շարքերը շատանում են, մենք ունենք պայքարելու աննահանջ կամք եւ բնականաբար մեր հայրենակիցների հետ ցանկացած շփում, ցանկացած ձևաչափով մեր համար շատ ցանկալի եւ սպասված է։ Նպատակը մեր կողմից հնչել է ապրիլի 11-ին միասնության հանրահավաքն է, միասնության գաղափարը ավելի տեսանելի դարձնելու, խոսել մեր անելիքների մասին, խոսել մեր հետագա ծրագրերի մասին։